Բարև բոլորին, ձեզ եմ ներկայացնում հելունագործ աշխատանքներ, ձեր փոքրիկ թիթիզների համար։ Եթե ցանկանաք միասին գործենք, կարող եք ինձ գրել կոմենտում կամ ինստագրամում։ Իմ ինստագրամյան էջը նույնպես կոչվում է Ատելիե Մաղիկ Խոշե։ Եթե հավանում եք իմ տեսանյութերը, բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմեք զանգակի կոճակը և իհարկե լայք։ Դեռ շատ տեսականիներ ունեմ ձեզ ցուցադրելու համար, և եթե կհավանեք այս տեսականին, մենք միասին կգործենք որևիցե մեկը կամ ինչու՞ չէ ամբողջ տեսականին։ Միայն գրեք ինձ, իսկ այսօր այսքանը, կհանդիպենք նոր տեսանյութերի ժամանակ։ Իրանք շատ-շատ են։